Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Թումանյանն այն եզակի գործիչներից է, ում կրական հարստությունը նույնքան անժխտելիորեն բացառիկ է ու մեծ, որքան նրա մարդկային կերպարը։ Թումանյանի կյանքի բազմաթիվ դրվագներ կարծես մեկտեղվում, զուգահեռվում են հայ ժողովրդի ճակատագրի հետ։ Բանաստեղծն ապրում էր իր ժողովրդի համար բարդ ու դաժան ժամանակներում և ամբողջովին կիսում էր հային բաժին հասած յուրաքանչյուր դառնություն։ Կիսում էր ոչ միայն ինքը, այլև նրա ամբողջ ընտանիքը։ Նրա 4 որդիներն էլ զինվորներ էին, 4 դուստրերն էլ կթության քույրեր։ Սրա լավագույն ապացույցը Անդրանիկին ուղղված Թումանյանի նամակն է, որտեղ նա հայտնում է, որ պատրաստ է նվիրաբերելու ամենակարևորը, ինչ ունի կյանքում։ Սիրելի Անդրանիկ, ահա որ մոմենտի առջև ամեն մարդ պետք է ընդհանուրի սեղանին բերի ինչ որ ունի և կարող է, թե վերահաս վտանգը կանխելու, թե պաղձալի խաղաղության հասնելու համար։ Ես 4 տղա ունեմ, 4-ն էլ երկրի կառավարության ազգային խորհրդի և քո տրամադրության տակ են, իսկ 4 աղջիկներս էլ պատրաստակամ գնում են թիկունքի աշխատանքներին, ինչի որ ընդունակ կլինեն։ Իրեն հատուկ հեռատեսությամբ և զգայունությամբ բանաստեղծը դեռևս 13 թվականին կանխատեսել էր 1915 թվականի սարսափները գրելով. «Թուրքիան կդիմի ամենահրեշավոր միջոցներին վերջ տնելու հայ ժողովրդին իր հարցի հետ միասին»։ Այո, Թումանյանը լավ էր ճանաչում Թուրքին։ Ոտքով անցնելով ողջ Կովկասյան ռազմաճակատով, նա անձամբ էր ականատես եղել թուրքերի և քրդերի կատարած վայրագություններին, թողնելով այնպիսի սահմռկեցուցիչ գրառումներ իր նոթատետրում, որոնք մեկ դար անց անգամ անհնար է կարդալ առանց սարսափահար լինելու։ Կովկասյան ռազմաճակատի անմարդկային տեսարանները դեռ աչքի առջև, ծանր ապրումների մեջ, կես մարդ դարձած Թումանյանը հասնում է Թիֆլիս, որտեղ բժիշկները նրան խորհուրդ են տալիս անմիջապես մեկնել որևէ առողջարան կազդուրվելու։ Առողջարանի գումար նա չուներ, և այդ պատճառով ընկերոջ խորհրդով գնում է Թաբախմելը ամառանոց, որտեղ հույս ուներ մի փոքր հանգստանալու և ավարտին հասցնելու իր հազարան բլբուլ գործը, ինչը չհաջողվեց անել, քանի որ ընդամենը 2-3 օր անց վրա հասավ Եղեռնի և ավերիչ գաղթի կույժը։ Վատառողջ բանաստեղծը մեկ վայրկյան անգամ չտատանվեց, անմիջապես վերադարձավ Թիֆլիս, գրեց հանգիստ ու լիքը հավատքով հոդվածը, որում կոչ էր անում աշխարհասփյուր հայությանը չհուսահատվել և համախմբվել գաղթականներին փրկելու հարցի շուրջ։ Բանաստեղծի բացառիկ լավատեսությունն ու հավատը մեկ անգամ չէ, որ փրկել էին հազարավոր կյանքեր։ Ողբերգությունը սրտում, անասելի ցավը հոգում, Թումանյանն առանց րոպե անգամ կորցնելու Թիֆլիսից շտապում է Էջմիածին, որտեղ հավաքել էին հազարավոր գաղթականներ, հատկապես որբեր տարբեր տարիքի։ Ժամանակակիցների վկայությամբ այդ հավաքատեղին իրական դժոխքն էր երկրի վրա։ Ցեղասպանության սարսափները տեսած, խեղված հոգիներով, ամենատարբեր հիվանդություններով վարակված, կեղտոտ ու սոված անթիվ անհամար երեխաներ հավաքվել էին Էջմիածնում։ Այդ առաջին օրերին որբերի կողքին էր միայն Թումանյանը։ Անտեսելով բոլոր հնարավոր վտանգները, նա բերել էր նաև դստերը Նվարդին։ Էջմիածնի հավաքատեղին այդ ժամանակ ոչ միայն դժոխք էր, այլ մահ էր բառի լայն իմաստով։ Տասնյակ հիվանդություններ, դրանցից ամեն վայրկյան մահացող որբեր և բուժքույրեր։ Սակայն Թումանյանի համար սեփական երեխայի կյանքն անգամ անկարևոր էր, երբ հայրենակիցների լինելիության հարցն էր դրված։ Հենց այդտեղ է տեղի ունենում Թումանյանի և կաթողիկոսի միջև եղած հայտնի երկխոսությունը, որի ժամանակ համեստագույն բանաստեղծն առաջին անգամ տալիս է իրեն թերևս ամենաարժանի, ամենայն հայոց բանաստեղծ անվանումը։ Կարճ ժամանակ անց նա դառնում է նաև ամենայն հայոց հայրիկ բոլոր որբերի համար, այդպես կոչեցին նրան հենց որբերը։ Թումանյանն անմիջապես սկսել էր իրականացնել որբերի տեղաբաշխման, սննդի, հագուստի, հիգիենայի հետ կապված բոլոր վարչական հարցերի համակարգումը։ Սակայն նա գիտեր, որ բոլոր այդ հրատապ հարցերից շատ ավելի կարևոր է որբերի հոգեկան աշխարհը։ Զգայուն բանաստեղծը շատ լավ հասկանում էր, որ ընդամենը մի քանի տարվա կյանք ապրած այդ երեխաները տեսել են անհավատալի սարսափելի ոճիրներ, ականատես են եղել, թե ինչպես են ամենավայրագ ձևով սպանվում իրենց ծնողներն ու ընտանիքի անդամները։ Նրանց մանկական հոգին ու մարմինը կեղեքվել է ամենադաժան ձևով, և այդ պահին աշխարհում ամենից շատ նրանք քնքշանքի ու մայրական սիրո կարիք ունեն, և նա սկսում է կոչ անել բոլոր կանանց ու աղջիկներին լինելու որբերի կողքին։ Շատ անգամ էլ բանաստեղծն ինքն էր տուն ուղարկում օգնության եկած աղջիկներին, հաշվի առնելով նրանց անչափահաս լինելը։
Սակայն բանաստեղծի մարդասիրությունն ու նվիրումն այնքան մեծ էր, որ բոլորն էին անխտիր վարակվում նույն սիրով և չէին ուզում հեռանալ Էջմիածնից։ Այդպես նա տուն ուղարկեց Չարենցի հայտնի սերերից մեկին, Կարինե Քոթանջյանին։ Այդպես տուն էր ուզում ուղարկել ուսուցչուհի Սաթենիկ Օհանջյանին, որը չլսեց Թումանյանին, մնաց և մահացավ համաճարակից, և որի մահը հատկապես ծանր տարավ բանաստեղծը։ Ինչքան էլ քույրերը նվիրումով կատարեին իրենց աշխատանքը, միևնույն է, որբերի ամենասիրելին, միակ հույսն ու ապավենը Թումանյանն էր։ Նրան էին դիմում իրենց բողոքներով, խնդրանքներով, նրան էին կանչում հիվանդ ժամանակ, խնդրում, որ իրենց ծամերը չկտրեն, որ իրենց համար կարմիր զգեստ կարեն։ Էջմիածնում, Ալեքսանդրապոլում, Երևանում, Բաքվում, Դիլիջանում, Թբիլիսիում բացվել էին մանկատներ, և դրանք բոլորը հաշվետու էին նրան, դրանց բոլորի հետ կապ էր պահպանում Թումանյանը։ Այդ ամենին կումարած նա նաև բազմաթիվ հայանպաստ հասարակական կազմակերպությունների անդամ էր ու նախագահ։ Որբերի առօրյան թեթևացնելու և տխրությունը մի փոքր փարատելու համար նա հազար ու մի հնարք էր մտածում։ Այդպես երեխաներին քաջալերելու համար բանաստեղծը նրանց հետ պայման էր կապել, ով լավ սովորի դասերը, նրան Թումանյանը կտանի իր տուն, ծանոթացնելու Անդրանիկի հետ, և այս պայմանն իրոք գործում էր։ Երեխաները մոռացած իրենց վշտերն ինքնամոռաց տրվում էին ուսմանը, Անդրանիկին գեթ մեկ անգամ տեսնելու համար։ Այդ երեխաների մեջ էր նաև Արգենտինայի ամենահայտնի բանաստեղծուհու, Լատինական Ամերիկայի ամենահայտնի հայուհու Ալիսա Կիրակոսյանի հայրը, որը ոգևորված մեկ շաբաթ քրտնաջան սովորեց և հասավ երազանքին, ծանոթացավ Անդրանիկի հետ։ Թումանյանը հոգ էր տանում ոչ միայն որբերի, այլև յուրաքանչյուրի մասին, ով իրեն շրջապատում էր։ Այդքան ցավերի հոգսերի մեջ գտնվող բանաստեղծը անհանգստանում հետևում էր, որպեսզի հանկարծ կթության քույրերը քաղցած չմնան։ Թումանյանը հոգ էր տանում անգամ մահացածների մասին։ Այդ օրերին մահերն այնքան շատ էին, որ դիակները սայլերով էին տանում թաղելու, և այդպիսի հերթական մի օր Սայլապանը հրաժարվում է կատարել իր աշխատանքը, պատճառաբանելով, թե քանի որ Էջմիածնի պաշտոնեությունը չի վճարել իր աշխատավարձը, ինքն այդ օրը չի թաղելու մահացածներին։ Հուսահատ Թումանյանը հավաքում է իր ունեցած վերջին դրամը, տալիս Սայլապանին, որպեսզի հանկարծ մեռելներն անթաղ չմնան։ Այդ նույն ընթացքում Գևորգյան ճեմարանից դուրս էին թողնում Թումանյանի որդուն, վարձը չվճարելու պատճառով։ Թումանյանը դարձել էր արդեն ամենայն հայոց հայերի հայրիկը, իր վրա վերցնելով մի ողջ որբացած ժողովրդի հոգս։ Վիշտը համախմբել էր բոլորին, յուրաքանչյուրը փորձում էր օգնել ինչով կարող է։ Այդ նույն մղումով Էջմիածին եկավ Մարտիրոս Սարյանը, սակայն չկարողացավ, չհասցրեց օգտակար լինել։ Բաքում և միջանցքներում իրար վրա դարսված դիակներ էին, շուրջ բոլորը սով, հյուծված և հիվանդ աչքեր, մահացողների ճիչեր։ Տեսնելով այդ իսկապես դժոխային տեսարանները նկարիչն ուշագնաց եղավ, և Թումանյանը թողած որբերին հիմա էլ սկսեց ուշքի և խելքի բերել Սարյանին։ Ուշքի գալուց հետո վատառողջ Սարյանը Թումանյանի հորդորով հեռացավ։ Եթե Սարյանը չդիմացավ ընդամենը մի քանի ժամ, պատկերացրեք, թե ինչ էր կատարվում բանաստեղծի նուրբ ու զգայուն սրտի հետ, որն արդեն օրեր շարունակ այդ տեսարանների վկան ու լուր կրողն էր։ Հենց այդ պատճառով դեռ 50-ը չբոլորած, երբեմնի կենսախինդ տղամարդն ընդամենը մի քանի ամսում անճանաչելիորեն ծերացավ, և երևի թե Թումանյանն իսկապես խենթանար, եթե չզգար, թե այդ պահին ինչքան է զգացվում իր կարիքը։ Նա գիտեր, որ հուսահատվելու իրավունք պարզապես չունի։ Գաղթական փոքրիկներին որբանոցներում տեղավորելուց բացի, Թումանյանն ու մանկատների աշխատակիցները ակտիվորեն զբաղվում էին նաև որբերի որդեգրման հարցերով։ Երկրում սով էր ու աղքատություն։ Բոլոր այն մարդիկ, որոնք երեխա էին որդեգրում, հասարակական կազմակերպություններից որոշակի գումար էին ստանում, որպեսզի կարողանային հոգ տանել երեխաների մասին։ Թումանյանն իր անսահման մարդասիրությունն ու լավատեսությունը չկորցրեց անգամ մահվան մահիճում։ Մեռնող բանաստեղծը բժշկին հարցնում է. «Ինչ է մարդը»։ Իր առջև մահացող գրողին տեսնող բժիշկն ասում է. «Մարդը ոչինչ է»։ Այդ պատասխանին Թումանյանը հակադարձում է. «Մարդն ամեն ինչ է»։ Բժիշկն ապրողն էր, Թումանյանը մահացողը։ Եվ հավանաբար հենց այս երկխոսության մեջ է ամփոփված Թումանյանի կյանքի բանաձևն ու կարգախոսը։ Մարդն իսկապես նրա համար ամեն ինչ էր։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։